Ազգային ժողովի մեծարգո նախագահ, Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի ժողովուրդ, քննարկեցինք ավելի ճիշտ 2026 թվականի պետական բյուջեի նախագիծը եւ իհարկե ֆինանսների նախարարը եւ պատգամավորները այս երկփուլ քննարկումների ընթացքում բազմաթիվ հարցերի անդրադարձել են, բայց նաեւ այսպես կարմիր թելի նման գնում է, որ սա ըստ էության բյուջեի նախագծի վերջին քննարկումն է այս ազգային ժողովում, որովհետեւ հաջորդ բյուջետային քննարկումը տեղի կունենա հաջորդ գումարման ազգային ժողովում, եւ ես կարծում եմ եւ հարկ եմ համարում մեկ-երկու գնահատական տալ արդեն այս պահի դրությամբ տեղի ունեցող կամ տեղի ունեցած բյուջետային քննարկումներին, եւ ամփոփելով ուզում եմ ասել, որ վերջին այս գումարման ազգային ժողովի հետ մեր աշխատանքը ընդհանուր առմամբ լավ եմ գնահատում եւ գոհ եմ կառավարության արած աշխատանքից եւ իհարկե գերազանց չեմ գնահատում, այլ գնահատում եմ լավ, եւ հիմա ուզեմ ասել, թե ինչու եմ լավ գնահատում։ Օրինակ, մենք իհարկե դեկտեմբեր ամսում ենք, բյուջետային տարին դեռևս չի ավարտվել, բայց մենք որոշակի վստահ կանխատեսումներ ունենք 2025 թվականի բյուջեի հարկային եկամուտների կատարման առումով, եւ պիտի ասեմ, որ վստահ ենք, որ 2025 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտները 2017 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտներից ավել կլինեն 1 տրիլիոն 543 42 տրիլիոն դրամով կամ 133%-ով։ Ես ուզում եմ մեզ նրբության վրա ձեր մեր բոլորի ուշադրությունը հրավիրեմ։ Այս տարվա մեր բյուջեի հավելյալ ավելացած մասը 2017-ի համեմատ ավելին է, քան 2017-ի ընդհանուր բյուջեն։ Այսինքն մեր ավելացած մասը 2017-ի տարեկան բյուջեից ավելին է։ Եվ ինչ եմ 17 թվականի հետ համեմատում, որովհետև 2018 թվականի երկրորդ կեսին բյուջետային տրամաբանությունը փոխվել է, չնայած 18 թվականի համեմատությամբ նույնպես մեր բյուջեի եկամուտները աճել են։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։